Գլխավոր հանրահավաքից առաջ դաշնակցության նախավերջին նախընտրական հանդիպումը նոր վարչական շրջանի ընտրողների հետ էր։ Անցնող շաբաթների ընթացքում կուսակցության ներկայացուցիչները մարզից մարզ են շրջել, հանդիպել ընտրողների հետ, ներկայացրել իրենց նախընտրական ծրագիրը։ Կուսակցության համապետական ցանկը գլխավորող Արմեն Ռուստամյանը լավատես է. Ապրիլի 2-ին ընտրողները կքվեարկեն հանունային ծրագրի, որը խոստանում է նոր սկիզբ, արդար Հայաստան։ Այս ընտրություններով Հայաստանը նոր շունչ է ստանալու։ Այս ընտրություններով մենք իսկապես մեծ նախադրյալներ ստեղծելով ունենալու ենք հնարավորություն, որ լուծվեն բոլոր ձեզ հուզող մինչև հիմա չլուծված հարցերը։ Եվ սրա մեջ դաշնակցության դերակատարությունը էական է։ Եվ դրա համար այս ընտրապայքարը, որ դաշնակցությունն անցկացրեց, տարբերվում էր մնացած բոլոր սովորական դարձած ընտրապայքարներից։ Մենք չենք հրապարակել որևէ թիվ, որևէ մի մակարդակ կապված ձեր հուզող կենցաղային հարցերը լուծելու մասով, որովհետև մենք եկել ենք այդ հարցերը արմատապես լուծելու տրամաբանությամբ։ Մենք չենք ասել, որ աշխատավարձները կբարձրացնենք 2 անգամ, թոշակները 3 անգամ, չգիտեմ մնացած այլ թվերը դուք լսել եք, որովհետև մենք ասում ենք, որ մենք կբերենք այնպիսի համակարգ, որը որոշումներ կկայացնի արդար, և դրա հետևանքով դուք կունենաք արդար վարձատրություն և արդար կենսաթոշակային ապահովում։ Արդեն 1 տարի է ապրիլի 2-ը մեր ժողովրդի համար այլ իմաստ ու նշանակություն ունի, վստահեցնում է պատգամավորի թեկնածու բնապահպանության նախարար Արծիկ Մինասյանը։ Համոզված է, այս ապրիլն էլ պիտի դառնա Զարթոնքի ապրիլ հանուն 1 տարի առաջ հերոսաբար զոհված տղաների։ Ապրիլի 2-ը, որ 1 տարի առաջ մեր երկրում և մեր երկրի արժանավոր զավակների արյան գնով պաշտպանվող սահմանների օրը նաև, մենք այս ապրիլի 2-ը պետք է վերածենք Զարթոնքի հանուն նաև այն արյան, որ ընդամենը 1 տարի առաջ հարորյա պատերազմի ժամանակ տվեցին մեր 110 հաջորդիները, հանուն այն Հայաստանի, որը միասնական է լինելու, ամբողջական է լինելու, որը ոչ թե խաղաղությունը պետք է մուրա, այլ պարտադրի այդ խաղաղությունը, որը ոչ թե պետք է սոցիալական ու տնտեսական կյանքում ընկնի աղքատության ճիրաներում, այլ նվաճի իր տնտեսական, քաղաքական, մշակութային ազատությունները, այն Հայաստանի, որտեղ յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր քաղաքացի արդարության զգացողությունն է ունենալու։ Դաշնակցության ու արդար պայքարի մասին նա սովորաբար երգում է, բայց այս անգամ էլ հեղափոխական երգեր հնչեցնելուց առաջ հանուն նոր ու արդար Հայաստանի քվեարկելու կոչ արեց նաև երգիչ Ներսի Կիսպիրյանը։ Մեր կուսակցության անդամները հայրենասեր, պարկեշտ մարդիկ են, ահավասիկ ձեր առաջ կանգնած են մեր բոլոր թեկնածուները, բայց արցախյան հերոսամարտում ես ուզում եմ առանձնացնել Հակին և Վահանին, որ մարդիկ էստեղ ուտում խմում էին, նյութական էին դիզում, բայց այս տղեկը ավտոմատները ուսներին մահ աշկերի առաջ կռվում էին հայ ժողովրդի առաջ և ձեր համար արյուն թափում։ Ձեր ձայնը տվեք մեր պատգամավորներին և ժողովուրդ ջան, պարլամենտում շատ բան կփոխվի, դուք էլ կունենաք արժանապատիվ կյանք։ Նոր Նորքում դաշնակցության ներկայացուցիչների բազմամարդ հանրահավաքն ավարտվեց ազգային երգ ու պարով։ Սոնա Հակոբյան, Աշոտ Խաչատրյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։